Վահե Մարգարյան, դուրս եկեք։ Դուրս եկեք, դրսում պարզեք, ես բան չունեմ։ Դուրս եկեք, դրսում պարզեք, մեր աշխատանքը որպեսզի չդադարի, խնդրեմ։ Չէ, չէ, խնդրում եմ, ծառայության աշխատակիցը ձեզ երևի բան ունի ասելու, խնդրում եմ այնտեղ։ Ես, չէ, ես խնդրում եմ, ճշտեք, ներս եկեք։ Չէ, բայց խնդրում եմ, դուրս եկեք, վերջնական ճշտեք, եկեք։ Եթե ճշտելու բան կա, խնդրեմ։ Խնդրեմ, խնդրեմ։ Բայ, խնդրեմ, ես ասում եմ, ճշտեք, հետո կորոշեն, եթե խոչընդոտ չկա, հետ կգաք, ինչ պրոբլեմ։ Բան չասեցի, բայց այստեղ ուրեմն ինչ որ խնդիր կա, որ եկել են, ձեզ խնդրում են, որպեսզի դուրս գաք։ Պարոն Քոչարյան, Վահե Մակարյանն է, որպես լրագրող ցանկանում էր հանձնաժողովի նիստի մասնակցել։ Բան չասեցի, որևէ լրագրողի սահմանափակում կա։ Իմ աշխատակազմի ղեկավարն ասում է, Վահեն իրավունք ունի։ Կներեք։ Ազգային ժողովի տարածքում։ Պաշտպանության ծառայության աշխատակիցը խնդիր է տեսել երևի եւ Վահե Մակարյանն ուզում է բացատրել։ Բայց հիմա ես չեմ ուզում լրատվական կառույցների մեր աշխատանքի բանավեճի, կներես։ Բան վերացենք, պարոն Մակարյան, խնդրում եմ ճշտեք։ Ես հիմա նիստը չեմ կարող դադարեցնեմ, փակեմ նիստը, ինչ անեմ։ Հարգելի լրագրողներ, հասկացեք, որ աշխատանքի անխափան գործունեության համար նաև պետք է պարոն Մակարյանը ճշտի ինչ խնդիր է։ Ահա, տեսաք, որ նա ավելի հետաքրքիր էր, ինտրիգա։ Խնդրեմ, պարոն Մակարյան, եթե լրագրողներ բան չասեցի, տիկին, համեցեք, խնդրեմ, մենք ձեր հարցերը արագ պարզեք, մենք աշխատենք։ Հա, հեսա։ Շատ լավ։ Եթե չէ, մենք քեզ դուրս ենք անելու։ Վազգեն ջան, ես մոտավոր տեղյակ եմ ինչի մասին է, ինձ փոխանցեցին։ Ես փորձեցի նաև խոսել աշխատակազմի ղեկավարի հետ, ինքը չպատասխանեց իմ զանգին, չնայած իրեն մեսեջ եմ ուղարկել։ Հիմա ես ճշտեցի, որ կանոնակարգ օրենքում չկա կետ, որը արգելում է ինձ գտնվել այստեղ հանձնաժողովի նիստերի դահլիճում, որտեղ նաև ինձ հայտ ուղարկած։ Այդ մասով ինչ է, կդիմեք այդ հարցերով աշխատակազմի։ Դիմել ենք, ինչ անենք, մի հատ է վարչական դատարան դիմենք։ Որտեղ ուզում ենք դիմենք։ Հիմա դուրս ենք գալիս։ Ձեզ հրահանգել են, մենք դուրս ենք գալիս։ Ոչ ոքի հարցերին չեմ պատասխանում։ Խնդրում եմ, հարգելի լրագրողներ, ոչ ոքի ինձ հարց չտա։ Ձեր ծառայության հետ կապված ես որևէ խնդիր չունեմ։ Մենք էլ ձեր հետ խնդիր չունենք։ Հարցը նրան է կայանում։ Հիմա դուրս ենք գալի։ Եթե չէ, մենք ձեզ դուրս ենք հրավիրել։ Ինչ եք անելու։ Դուրս ենք հրավիրել։ Մենք պատգամավորների նման ձեռքերս բռնելու եք կանեք։ Հարց մի տվեք ինձ։ Հարց մի տվեք։ Հարցեր ունեք, դիմեք աշխատակազմի ղեկավարին։ Չէ, ես դիմել եմ, չեմ պատասխանել։ Այդ ձեր խնդիրն է։ Հիմա դուրս ենք գործընկերոջը թույլ չենք տալիս։ Դուք դուրս հրավիրեք։ Այո, թույլ չենք տալիս։ Պատգամավորի Դուրս է գալիս։ Սա Ալեն Սիմոնյանի հերթական Ես ասեցի եւ տեղեկացրեցի։ Ես տեղեկացրեցի։ Թողեք, ոչ ոք էլ հանցագործ չէ։ Ասում եմ ճանապարհը բաց է։ Այդ հարցերը աշխատակազմի ղեկավարին կդիմեք։ Հարցրեք Ալեն Սիմոնյանին, սա իր մանրախնդրության, փոքրության հերթական դրսևորումն է, ուրիշ ոչ մի բան։ Որը այստեղ եղավ, սկսվեց այս դահլիճից, այս հատվածից, հիմա շարունակվում է սենց։